Ղարաբաղի ազատագրման հարցում Ադրբեջանին օգնելը Թուրքիայի անկախ քաղաքականության դրսևորումն է, Էրդողան առաջին ԵՄ-ը գրում է։ Այնիշ մենք արեցին Ղարաբաղի ազատագրման համար 30 տարի անց Անկարային անկախ քաղաքականության դրսևորումն է, հայտել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Թուրքիայի ազգային հետախուզական ծառայության ստեղծման 97-ամյակին նվիրված միջոցառման ժամանակ։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան իր արտաքին և ներքին քաղաքականության մեջ իրեն պահում է իր շահերին համապատասխան։ Մեր գործողությունները Սիրիայի հյուսիսում և Իրաքում նույնպես ցույց են տալիս դա։ Էրդողանը հիշեցրել է, որ աշխարհակահաղաղական համակարգում ի հայտ են եկել նոր իրողություններ և անվտանգության համակարգեր։ Գիտնականները Թուրքիայի միջև գարուն ուժեղ երկրաշարժ են կանխատեսել, առաջին ԵՄ-ը գրել է։ Գիտնականները Թուրքիայի միջև գարուն ուժեղ երկրաշարժ են կանխատեսել, ընդ որում պրոֆեսոր Հովգյուն Ահմեդ Էրջանը դժվարացել է նշել ստորգետնյա ցնցումների ճշգրիտ վայրը։ Նրա խոսքով Անատոլիայում շատ լարված իրավիճակ է նկատվում։ 2011-ին Վանի երկրաշարժի ժամանակ լարվածությունը շեղվել է դեպի Հաթայ, իսկ Բիտլիսի գոտու շարունակությունը դեպի Հաքարի, նշել է Էրջանը։ Այստեղ խզվածքը լռում է արդեն երկար ժամանակ, սակայն եթե կուտակվի բավականաչափ լարվածություն, որպեսզի ընդերքը կոտրվի, ապա սպասվում է մոտ 7 դուալ ուժգնությամբ երկրաշարժ ընդգծել է նա։ Թուրքական հայրենիք կուսակցությունը Ստամբուլում բողոքի ցույց կանցկացնի, առաջին ԵՄ-ը գրում է։ Թուրքական հայրենիք կուսակցությունը մտադիր է Ստամբուլում բողոքի ցույց կազմակերպել ուղղված ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինքենի այցի դեմ։ Այս մասին տեղեկացնում է ՌԵԱ Նովոստին։ Սպասվում է, որ ԱՄՆ-ի պետքարտուղարը բանակցություններ կվարի Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի և երկրի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ։ Մեր անդամներին և կողմնակիցներին հրավիրում ենք բողոքի ակցիայի, որը կկայանա Ստամբուլի ուսքյութար հրապարակում, ասված է կուսակցության հայտարարության մեջ։ Հայրենիքը մեղադրում է ամերիկյան վարչակազմին մերձավոր արևելքում իրականացվող քաղաքականության համար։ Այն ձախակողմյան կուսակցություն է, ունի հակաարևմտյան և հակաամերիկյան ուղղվածություն։ Գլխավոր եվրոթափոններից մեկը, Եվրոպական խորհրդի ղեկավար Շառլ Միշելը, այրի դեմ քարոշական պատերազմի թիվ 1 ալիք ազատության ռադիոյին տված բացառիկ հարցազրույցում ասել է, որ Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը պետք է երաշխավորվեն Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում, և Եվրամիությունը այդ հարցի շուրջ շարունակում է բանակցությունները Բաքվի ղեկավարության հետ։ Կարծում ենք, որ էթնիկ հայերը պետք է վերադառնալու իրավունք ունենան, կամ գոնե կարողանան այցելել Ադրբեջանի այդ հատված, և նրանց անվտանգությունը իրավունքները պետք է երաշխավորված լինեն։ Փոքրամասնությունների պաշտպանության մասով կան միջազգային ճափանիշներ, որոնք պետք է արգվեն Ադրբեջանի սահմանադրության համաձայն, որի շրջանակում էլ պետք է փոքրամասնությունների այդ իրավունքները երաշխավորվեն։ Մենք շատ ենք շփվում Ադրբեջանի նախագահի հետ այս թեմայով, որպեսզի փորձենք համոզել Ադրբեջանի իշխանություններին ցույց տալ, որ նրանք ցանկանում են պաշտպանել փոքրամասնություններին և երաշխավորել, որ միջազգային ճափանիշները պահպանվեն։ Սա է քաղաքական բանավեճը, որ ունենք, և ես անկեղծորեն հույս ունեմ, որ մենք կարող ենք առաջընթաց գրանցել ԵՄ-ի համար գերակա հարցում, ասել է Շառլ Միշելը։ Այսինքն, Եվրամիության գործադիր ղեկավարությունը հանձնարարում է մաքրել Ալիևի արյունալի ռեժիմը հայ ժողովրդի և առհասարակ մարդկության դեմ հանցագործություններից, լեգիտիմացնել դրանք և համապատասխանեցնել միջազգային ճափանիշներին։ ԵՄ-ի համար դա է գերակա հարցը։ Ինչ ասում գլխավոր Եվրոթափոնը նախկինում և հիմա, Եվրոպական արժեքները Արցախի բնիկ մեծամասնության, հազարամյակների ազգային պետական ավանդույթը չընդհատելու իրավունքի մերժումն է։ 4 տարի առաջ Փաշինյանի ագենտուրային առաքելության համար սահմանված 2.5 միլիարդ եվրո վճարով Եվրոպական արժեքները Բաքվի ցեղասպան գործողությունների, Արցախի բնիկ մեծամասնության արտաքսման լեգիտիմացումն է։ Եվրոպական արժեքները իրենց նախնիների հողից, իրենց սեփականությունից մարդկանց զրկելն է, ամբողջ ընտանիքների, երեխաների սպանությունները, Եվրոպական քաղաքական համայնքի Նիկոլական աշածողը, ռուսական ծրագրերի աջակցությունն է, ռուսական ագենտ Փաշինյանի հակաժողովրդավարական ու հակաժողովրդական իշխանության աջակցությունը։ 2022-ի հուլիսին Բաքվի հետ գազային գործարկից հետո Եվրոպական միության գործադիր մարմինները մոռացան Եվրոպական խորհրդարանի ընդունած բանաձևերը և 3 հիմնարար սկզբունքների իման վրա Արցախի խնդրի կարգավորման և կարգավիճակի քննարկման վերաբերյալ, ըստ այդ գործարկի, որ ստորագրել են Ալիևը և Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, 5 տարվա ընթացքում հարավային գազային միջանցքով գազի մատակարարումները Բաքվից կրկնակի կավելանան, մինչև 2027 թվական ամեն տարի Եվրոպային մատակարելով 20 միլիարդ խորանարդ մետրից ոչ պակաս գազ։ Բաքուն գազի այդ ծավալի կեսն էլ չունի, Եվրամիությունը խախտելով իրից սահմանած պատժամիջոցները, Բաքվով ներմուծում է ռուսական գազ, Եվրոպայում բնականաբար քաջատեղյակ են, որ սնվում են իբր արգելյալ ռուսական գազով, Եվրոխորհրդանի պատգամավորները բազմիցս բարձրացրել են այս հարցը, հրապարակումներ են արվել միջազգային առաջատար մեդիայում, մատնանշելով նաև հնարավոր կոռուպցիան Բաքվի հետ գործարկի կապակցությամբ։ Ուղղակի նշվում է գազային ատկատի գլխավոր շահառու, տիկին Ուրսուլա ֆոն դեր Լեյենի անունը, իրողությունը կոչելու շուրջը ոչ միայն տիկին Ուրսուլայի, այլև Միշել Բորել ամբաժան զույգի հայկական տրանգին, Ռուսաստանի նախագահ Պուտինը։ Մոսկվա Կրեմլ Պուտին հաղորդման հետ ված հարցազրույցում ասել է, որ ԽՍՀՄ-ը փլուզումից հետո արևմուտքը ցանկանում էր կործանել նաև Ռուսաստանը, ըստ նրա
2000-ականների սկզբին ինքը միամիտ պատկերացում ուներ Ռուսաստանի նկատմամբ արևմուտքի վերաբերմունքի մասին։ Շնաց այն հանգամանքին, որ 20 տարի աշխատել էր անվտանգության մարմիներում եւ արտաքին հետախուզությունում, ինչպես նաեւ զբաղեցրել այլ բարձր պաշտոններ։ Ինքը մտածում էր, որ այդ վերաբերմունքն արդեն փոխվել է, ասել է Պուտինը։ Ռուսական քարոշությունը մեծապատական շովինիզմի, կեղծիքի, մարազմի յուրատուկ ամբողջություն է։ Պուտինի օրոք այդ քարոշությունը ասել է այն երևակայելի բարձունքների։ Ռուսներն առանձնահատուկ առաքելություն ունեն։ Ռուսական մշակույթն արժամակարգը ամենավեհն են։ Բոլորը մեղավոր են։ Բացի ռուսներից, ռուսական հրթիռները անորսալի են։ Տանկերն անխոցելի, օդանավերն անհասանելի։ Միայն դնենք արևմուտքի պատճառով աշխարհի առաստության վրա նստած այդ երկրում մի քանի քաղաքներից դուրս հետամնացության, թշվառության, կենցաղային տարական պայմանների, գազ, ջուր, էլեկտրաէներգիա, գոյուղի, բացակայության թագավորություն է։ Դե իսկ աշխարհի երկրորդ բանակի իրական դեմքն ու կարողությունը Պուչան ու Մարիուպոլն են։ Արցախը 1.2 միլիոն սպանվածները ու վիրավորները, 10 հազարավոր միավոր շարքից հանված տեխնիկան։ Միայն Պուտինը չէ, որ խոսում է արևմուտքի նենք նպատակների մասին, որն ուզում է կործանել Ռուսաստանը, նրան դուրս մղել տարբեր տարածաշրջաններից ու հատկապես Հայաստանից։ Դա Կրեմլի ու ՌԴ ԱԳՆ-ի բարձրաստիճան մարզմատիկների, պետական ռոպագանդոնների սիրած թեման է։ Եթե արևմուտքը ցանկանար խասմը փլուզումից հետո կործանել Ռուսաստանը, դրա համար առանձնապես ջանքեր պետք չէր գործադրել։ Սմուտայի մեջ խրված ու բարդակի վերածված երկրների ինքներքանդվում ներքին կուտակված խնդիրներից, ինչ արեց արևմուտքը և հատկապես ԱՄՆ-ն։ Ռուսաստանը փրկեց Սովից, փող ու տեխնոլոգիաներ տվեց, օգնեց վերակազմավորել էներգետիկ ու աորթոքսների ոլորտը և դարձավ ռուսական հոմքի ամենախոշոր սպառողը։ Միլիարդները սկսեցին կանոնավոր հոսել Ռուսաստան։ Սա առաջին անգամը չէր, որ ԱՄՆ-ն և արևմուտքը փրկել են Ռուսաստանը կործանումից։ Առաջին անգամ 1920-ականներին, երբ ամերիկացիները բարեբունի իմաստով տնտեսություն ստեղծեցին խորհրդային Ռուսաստանում, երկրորդ անգամ, երկրորդ աշխարհամարտի սկզբում, մատակարելով սպառազինություն, հանդերձանք, ուտելիք, ցանկը ինտերնետում կարելի է հեշտությամբ գտնել, և հատկապես հայերից կզարմանան այդ ցանկին ծանոթանալով։ Քան ԽՍՀՄ փլուզման շրջանին, Պուտինի միամտությունն անցավ, երբ ցանկանում էր անդամակցել ՆԱՏՕ-ին ու Եվրամիությանը, և ռուսական վերնախավը վերակառուցել ամերիկյան նմանությամբ, իսկ փողերը շարունակում էին հոսել, ու հոսել Ռուսաստան։ Ռուսները այդպիսին են, երբ ձեռքները փող են գնում, հիշում են իրենց վեհ առաքելությունը, գումարած արևմտյան վերնախավը գնալով ավելի էր մանրանում ու ձախանում, բիզնես կախման մեջ ընկնելով Ռուսաստանից, որի կլեպտոկրատ ռեժիմը ահռելի գումարները ծախսում են ոչ թե երկրի զարգացման ու արդիականացման, այլ սեփական հարստացման և արևմտյան վերնախավերին վերլուծական կենտրոններն ու մամուլը կորմպացնելու, ագենտուրային ցանցեր ստեղծելու վրա։ Նոյեմբերի 18-ին Նիկոլ Փաշինյանը ԵԱԿ-ի խորհրդարանական վեաժողովի աշնանային նստաշրջանին իրելույթում ասել է, չափազանց կասկածելի է թվում, որ Ադրբեջանում բարձրագույն հովանավորությամբ և ըստեղության պաշտոնական մակարդակում Հայաստանի Հանրապետությունը սկսել են կոչել արևմտյան Ադրբեջան։ Սա մեծ նոր պատերազմ, Հայաստանի դեմ նոր ռազմական ագրեսիա կազմակերպելու նախապատրաստություն է թվում։ Նոյեմբերի 30-ին Արադ Միրզյանը ԵԱԿ-ի խորհրդարանական 30-րդ համաժողովին իրելույթում մասնավորապես ասել է, ավելի քանի նամիս տևած անմարդկային պաշարումից հետո, սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը երթական լայնածավալ ռազմական հարձակումն իրականացրեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, որը անգեցրեց ԼՂ բնիկ բնակության զանգվածային բռնի տեղահանմանը։ Այս պահին կարող ենք արձանագրել, որ միջազգային հանրության լուր համաձայնությամբ Ադրբեջանը հասել է իր վաղեմի նպատակին՝ ստանալու Լեռնային Ղարաբաղի տարածքը առանց այ բնակչության։ Այնուամենայնիվ, դա իրականացնելուց հետո էլ ադրբեջանական կողմի պահանջները չեն դադարել։ Հիմա Հայաստանի Հանրապետության ողջ ինքնիշխան տարածքն է դարձել մեր հարևանի թիրախը։ Սրիկաների այս դուետի նողկալի չքմեղանքը աչքի առաջ է։ Ղարաբաղը ճանաչեցինք Ադրբեջան, որ փրկենք Հայաստանը, բայց Բաքուն Հայաստանի ինքնիշխան ողջ տարածքն է ուզում։ Երկուսն էլ Բաքվի ու միջազգային հանրության դեմ շինծու գանգատներից հետո հայտարարում են, թե չնայած մարդասիրական աղետին, Հայաստանը հավատարիմ է մնում Հարավային Կովկասում խաղաղության նոր դարաշրջանի բացմանը։ Այս վերջին հավաստիացումը բավարար է հասկանալու համար, որ պաշտոնական Երևանը գործում է գիտակցված և հետևողական։ Պատրաստված ընթերցողը հասկանում է, որ Ադրբեջանի պահանջները անհնար են առանց պաշտոնական Երևանի առաջնորդության։ Պահության խաշմերուկը նույն արևմտյան Ադրբեջանի Նիկոլական անվանումն է։ Հայաստանի մնացած տարածքի օկուպացման ու բնակության տարագրման դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ին համաձայնեցված հայեցակարգը, միով բանիվ Հայաստանի պետականության կազմակերպման հաստատություն։ Արցախի օկուպացիան ճանապարհ է հարթում արևմտյան Ադրբեջանի և Երևանի վրա ուղղող գրոհի համար։ Հայաստանի տարածքը միջազգային իրավունքի խնդիրը տիպի մանիպուլյատիվ ինքնարդարացումները մարդկանց մոլորեցնելու համար են, այն մարդկանց, որոնք հավատացած են կամ ուզում են հավատալ, թե Արցախի խնդիրը փակելով կարող են ապագա պլանավորել Հայաստանում։ Հայկական ԶԼՄ-ները հանրության ակտիվ շրջանակները վրդովմունքով են արձանագրում Բաքվից արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ տեղեկատվությանը, հայկական տեղանունների անվանափոխմանը Բաքվի պաշտոնական գրության մեջ և այլն։ Միևնույն ժամանակ դեկտեմբերի 1-ին 1-ից 2 ԶԼՄ-ներից ու քաղաքական ուժերից բացի հայաստանյան մեդիա քաղաքական ու քաղաքագիտական շրջանակ
Արցախյանում չափազանց խոսուն լրություններ Հայաստանի հետ Արցախի վերամիավորման 1989 թվականի որոշման 34-1 կապակցությամբ։ Այս թեմայի վրա խորտաբույը ոչ միայն Նիկոլ Քփայական, այլև նրա ռուսապատական ընդդիմության ու արևմտամետի դիմակով սազանդարների ու արտախորհրդանական թեզոքների միջև։ Պարզաճ է թե ինչու Նիկոլ ռուս-թուրքական արևմտյան Ադրբեջան այս հակարկը սպասարկելու անգամանքով պայմանավորված։ Փոխարեն հայկական մեդիայում ու քաղաքագիտական շրջանակներում պարզապես սփում են Ադրբեջան, ադրբեջանցի արտահայտությունները, հայկական տեղանների թուրք ցապարական վերանվանված կամ աղճատված անվանումները, և դա պատահական չէ։ Եղանակի տեսությունից վաղուց դուրս է մնացել Արցախը, չխոսելով արդեն հայկական այլ օկուպացված շրջանների մասին։